Ես նման կարծիքը չեմ կիսում։ Ես նման կարծիքը չեմ կիսում, որտեղ ի դեպ նաև նման կարծիք, որ օրինակ այդ թեստավորումը պարտադիր մարդկանց գրպանից պետք է վճարվի, ես ոչ մի հեղինակավոր բժշկից նման բան չեմ լսել։ Որովհետև կներեք, դա սանիտարահամաճարակային կանոն չի, տեստ հանձնել կամ չհանձնել ու անպայման քո միջոցների հաշվին։ Պետք է ուղղակի գիտեք օբյեկտիվ նայել իրավիճակին։ Պետք է հստակ ճանաչել նաև հայ մարդուն։ Ինչ է պետք անել։ Պետք է անկեղծ խոսել, թե պատվաստումը ինչ դրական կողմեր ունի, որ իսկապես հիմա միջազգային փորձում սա է պատկերը։ Սրա արդյունքում է պատկերը փոխվում, նվազում։ Ի վերջո սա վերաբերում է մեզանից յուրաքանչյուրին ու մեր բոլորի հարազատներին։ Բայց չի կարելի դա անել զորով։ Ուղղակի չի կարելի, որտեղ դա հակառակ էֆեկտ է տալիս։ Պայմանները ստեղծեն, ավելի հաճախ այդ շրջիկ խմբերը, որոնք կարողանում են պատվաստումը կազմակերպեն, դրա վրա շեշտը դնեն և ավելի քիչ հենց իրենք խոսեն պատվաստման մասին։ Ավելի քիչ պետք է խոսի առողջապահության նախարարը և Նիկոլ Փաշինյանը պատվաստման մասին։ Որովհետև երբ Նիկոլ Փաշինյանը խոսում է պատվաստման կամ կորոնավիրուսի մասին, բոլորը հիշում են իր հայտնի արտահայտությունները, էլ ում շուննա կորոնավիրուսը, որստեղ գիտեք ինչ, սա մի լուրջ հիվանդություն չի, էլ արաղով դեզինֆեկցիաներից մինչև և այլն։ Ու նույն նաև Արսեն Թորոսյանի խոսքերն են հիշում, որ ասում էր եկել են բոլորին վարակին։ Հասկանում եք, իրենք թող չխոսեն։ Ու նույն առողջապահության նախարարն էլ խոսում է, մեկ էլ ինքն իրեն հակասող մտքեր արտահայտում է։ Պետք չի, թող խոսեն մասնագետները։ Մասնագետներ, որոնք իրենց կյանքի ընթացքում իրականում մարդկանց կյանքեր փրկել են, իրականում բժշկական միջամտություն կատարել են, օգնություն ցուցաբերել են, ոչ թե քաղաքական պաշտոնյաները։ Եվ վերջին հարցից երեքը վկայ ներկայացուցիչը ասում է, որ նախարարի հենց այս նամանի շնորհիվ 450,000-ից ավելի քաղաքացիների 69%-ն արդեն պատվաստվել է։ Ես կարծում եմ, դա ոչ թե այդ հրամանի շնորհիվ է, բնավ այդպես չեմ կարծում, որովհետև եթե նայենք նման թիվը, դա ինքնին ավելի շատ հենց բժշկական համայնքի ակտիվությունն է, որտեղ մարդիկ իսկապես ներկայացնում են իրենց կարծիքը, որ պետք է պատվաստվել։ Հիմա տեսեք, նույն բժշկական համայնքից Արա Բաբլոյանը բավականին ակտիվ ներկայացնում էր դիրքորոշում, թե ինչի համար է պետք պատվաստվել։ Ես կարող եմ ասել, որ նույն Արմեն Չարչյանը ժամանակին ևս կողմեր նրան, որ պետք է պատվաստվել, ես ինքս երեք նաև այդ դիրքորոշումը բարձրաձայնեցի, վերջերս հենց Վարդաշեն քրեակատարողական հիմնարկում նորից տեսել է իրեն։ Բոլոր դեպքերում կարծում եմ, երբ համայնքը բժշկական ավելի ակտիվ է լինում այս հարցում, դա որոշակի փոփոխություն պատկերի բերում է։ Մյուս կողմից նաև իհարկե ես հույս ունեմ, որ այդպես չի լինում, բայց նաև ունեմ համոզմունք, որ այդպես լինում։ Կառավարության նիստին հիշում եք Նիկոլ Փաշինյանը ինչ էր ասել, պետական ծառայողները պետք է պատվաստեն, թե ոչ։ Ասել էր, եթե մեկը լինի չպատվաստված, ղեկավարը գլխով պատասխան է տալու։ Կներեք, էդ էլ որևէ կերպ արդյունավետ չի։ Նորից եմ ասում, հիշեք, որոշ ժամանակ անց ռևակցինացիայի հարցը առաջանալու։ Էլի այդ ժամանակ մարդկանց զորելով, գլխով պատասխան տալու սպառնալիքով եք մարդկանց պատվաստելու։ Մի քիչ պետք է մի քայլ առաջ նայելու ունակություն ունենալ։ Պարտմանյան, քննադատությունները, որ պատվաստումների հարցը քաղաքականացվում է, դուք ընդունում եք, որ օրինակ կարող է դել է քաղաքականացումը։ Ես կարծում եմ, իմ բոլոր հայտարարությունները եւ գործողությունները առհասարակ քաղաքական դիտարկելու համար պետք է տաղանդում ենալ։ Ես ինքս չեմ կարծում, որ ընկալվում եմ որպես այդպես դասական քաղաքական գործիչ, փորձում եմ անկեղծ լինել հասարակության հետ, իմ կարծիքները ներկայացնում եմ անկեղծ ու շիտակ։ Իսկ այն, որ օրինակ այս հարցը բարձրաձայնվում է սահմանադրական դատարանում, կարծում եմ Երևան նիստը միայն դրական էֆեկտ է ունենալու հենց պատվաստման գործընթացի համար։ Իսկ այն, ինչը իրենք են անում, իրենց հայտարարություններով մարդկանց խճճելով, չեմ կարծում, որ օգուտ տալիս է։ Բայց այս նիստը, այս գործընթացը, նաև հենց մեր յուրաքանչյուրի խոսքը հրապարակային հնչեցնելը, նույն ենթադրենք նաև իմ դիրքորոշումը, որը ես ներկայացրեցի, կարծում եմ իմ համեստ ներդրումն էլ այս տեսանկյունից կունենամ։ Բնական է, կորոնավիրուսը քաղաքականության հետ առնչություն չունի, քանի որ այն վերաբերում է մեզանից յուրաքանչյուրին, այն սոցիալական բնույթ ունի։ Քաղաքականացնում է կորոնավիրուսի հետ կապված նման հայտարարությունները մենակ այս իշխանությունները եւ իրենց մերզակայքում գտնվող անձինք, դրանով փորձելով հերթական անգամ պատասխանատվության ինչ-որ բաժին իրենց վրայից գցելու։
Մեզանից յուրաքանչյուրին է սա վերաբերում, հարգելիներս, յուրաքանչյուրին, բայց նորից դրա դեմ պայքարնել, պետք է անել խելացի, չպետք է անել զորով։ Ես այնպես ինչպես եւ ասել եմ երեք եւ ասել եմ նախորդող ժամանակահատվածում։ Ես ինքս այդ որոշումը կայացրել եմ։ Իմ հարազատները եւս այդ որոշումը կայացրել են։ Ինչն է հիմք հանդիսացել, իհարկե ոչ թե պարտադրանքը, ոչ թե մեկի զորով ինչ որ վարկագիծը, այլ գիտակցված որոշումը։ Խոսեք բժիշկների հետ, խոսեք մասնագետների հետ, հետևեք իրենց հորդորին։ Սա քաղաքական բնույթի հարց չէ։ Ես կարծում եմ ավելի, ավելի դրական ցուցանիշ կլինի։ Այ, ավելի շատ պատվաստման ցուցանիշը կլինի։ Նրա հաշվին, որովհետև դա կլինի մարդկանց հետ ճիշտ հաղորդակցում, ճիշտ կոմունիկացիա, ոչ թե զորով կոմունիկացիա, այլ ճիշտ։ Ես դրա համար նաև բազմաթիվ նախադեպեր կարամ նշեմ, հենց հայ մարդու հետ հաղորդակցման տեսանկյունից, որն է ավելի արդյունավետ լինում։ Վստահ եմ, դուք էլ մի քանի օրինակներ, որ այսպես հիշեք, կնկատեք այդ տենդենսը։ Ես այդպես եմ կարծում։